Crystal Line, Hamov Jur, Patma Kanakh Pyurits. Bane, et kto v domi khazayin, yes uzumem gam yerabalur, yes k gam yerabalur, u duk chek vor ints petke arkhelek da anel. Aisinkan ink iran zguma vorpes tanter yev tsankatsats khochndot na shat hangist arants mtatselu ova ir dimatsa chezokatsnum. Ais paragayum զոհված ազատամարտիկների, զինվորների, հայորդիների, ծնողների։ Նիկոլի համար ոչ մի բարոյական խոչընդոտ գոյություն չունի իր նպատակին հասնելու, մի պարզ պատճառով նա շատ լավ գիտի, որ ամեն ինչ մարսվում է։ Մի օր գորգռացին, մի օր ես չգիտեմ այնտեղ զայրացան, այսօրվանից արդեն այդ թեման մոռացության մատնվելու, որովհետև եկեք հասկանանք մի պարզ բան, երեք Երաբլյուրում քանի հոգի էին, 50-ը հազիվ գերազանցող թիվ, այսինքն զոհված տղաների ընդամենը 10%-ը, վստահեցնում եմ ձեզ, որ եթե ընդեղ լինեին 5000 ծնող, չեմ ասում 10, 5000 ծնող, իրավիճակը կլիներ կտրուկ ուրիշ։ Այստեղ պրոբլեմը ներանում է, որ ծնողների զգալի մասը համակերպվել է, մի գուցե Եվանայի ասած փողով բերանները կփակենք և դա նրան հաջողվել է, այնուամենայնիվ այդ վշտացած մարդկանցից ընդամենը 50-60 հոգին, որոնք հետևողականորեն պայքարում են իրենց երեխաների հիշատակի համար և հստակ գիտակցում են իրենց երեխաների Երաբլյուրում հայտնվելու պատճառի մեղավորը ով է։ Եվ ողբերգությունը դա է, ինչու էր Երաբլյուրում 50-60 հոգի, այլ ոչ թե 500-600 կամ 5000-6000, սա է խնդիր։ Եվ ինչքան քիչ մարդ, ինչքան քիչ դիմադրության օջախներ են, ինչքան հեշտ բերետավորները գալու են, օլորելու են, ծալելու են, ծեծելու են, բերման են ենթարկելու, և Նիկոլայ այսպես գլուխների վրով գալու է, կանգնի ու իր այդ սելֆիները անի, որ տեսակ ես եկա Երաբլուր, թքած ունեմ ձեր և ձեր վշտի վրա, ես ուզում եմ ու ես անում եմ, ինձ դիմադրող այս աշխարհում չկա, երկու հատ կնիկ են, մի հատ տղամարդ, ես պրոբլեմ չունեմ, կկատոկեմ ու կանցնեմ վրով, սա է տեղի ունեցել երեք, երեք տեղի ունեցել է, որ այդ մարդիկ երեք Երաբլյուրում մենակ էին, իսկ նրանք պատրաստվում էին դիմավորել կամ չթողել Նիկոլին հատել այդ Երաբլյուրի, շեմը երեք գիշերվանից, մարդիկ նախապես պատրաստվել են, նրանք մենակ էին, մենք ենք նրանց մենակության մատնել, ինչի նրանք Նիկոլենք իրանց չէ պտի մաղեն։ Եկեք մեղավորների բոլորին հիշատակենք։ Այսօր արդեն անցավ գրեթե 24 ժամ, նոր այդ գրանտակեր աղբերությունը սկսեց ինչ-որ ձայն տալ, Վահեք Ղազարյանի բան են պահանջում, հրաժարական են պահանջում, ժողովուրդ երեք ուրոր տեղ էիք, երեք մարդ ու իրավունքների պաշտպանը Նիկոլի ողմակի պոչից կպած գնում էր, այդ աղջիկը տենց էլ չհասկացավ, որ նա փող ա ստանում, որ այդ մայրերին պաշտպանի, այլ ոչ թե Նիկոլի քամակը բռնած, այնպես պոչի պես քայլի։ Այդ աղջիկը տենց էլ չհասկացավ իր գործառույթները որն են։ Այդ աղջիկը տենց էլ չկարողացավ հասկանալ ինչ բանը մարդ է, ինչ բանը մարդու իրավունքները և ում ումից պետք է նա պաշտպանի։ Իրանդվում ար ինքը Նիկոլի տան փողն ա ուտում, ինչ ա անում, ես չգիտեմ։ Այնուամենայնիվ Հայաստան են ամենավատ իր ժամանակահատվածում այսենց տականք մարդու իրավունքի պաշտպան չի ունեցել։ Մարդու իրավունքի պաշտպանը միշտ պաշտպանել է քաղաքացուն պետությունից։
Հաջողվել է, չի հաջողվել, լավ է եղել, վատ եղել, դա ուրիշ հարց է։ Անգամ են Ճիվաղ Անդրեասյանը, ճիշտ է, ես չեմ հիշում, որ նա ինչ-որ մեկին տենց առանձնապես պաշտպան, բայց նա գոնե իշխանությունների քամակը մտած չէր։ Ուրեմն 24 ժամ հետո, ըստ երևույթին դրսից հրահանգ են ստացել, որ դուք չեք կարող լռել այս կապակցությամբ, հիշել են Վահե Ղազարյան, բայց ի՞նչ Վահե Ղազարյան, մի րոպե։ Ինչի՞ մենակ Վահե Ղազարյան։ Ուրեմն ձեզ թվում է, եթե Պողոս Պողոսյանը գա, Կարմիր Բերետավորները նույն բանը չեն անելու։ Նույն բանն են անելու, որտեղ նրանք փող են ստանում ոչ թե բյուջեից, այլ կոնկրետ Նիկոլիի ֆոնդից։ Մարդիկ մի